Բարի երկրորդ սիրելի հերթադիտողներ, մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին։ Դուք գիտեք, որ Հայաստանը եւ Ադրբեջանը պատրաստվում են բանակցությունների խաղաղության պայմանագիր կամ հարաբերությունների հաստատման պայմանագիր, ինչպես մեր արտգործնախարարը նշեց։ Դուք գիտեք նաեւ, որ Ադրբեջանը հրապարակել է իր 5 կետերը, Հայաստանը հայտարարել է, որ մենք 6 կետ ենք կոնտրառաջարկենք արել մեր կողմից, եւ այդ 6 կետերը դեռևս պաշտոնապես հրապարակված չեն։ Այսօր մենք կհրապարակենք, մեր հյուրը ավելի շուտ կհրապարակի այդ 6 կետերը, որոնք ներկայացրել է Հայաստանը բանակցությունների համար։ Մեր հյուրը հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մարուկյանն է, բարեկամ պարոն Մարուկյան, շնորհակալություն հրավերի ընդունելու համար։ Նախ անկլավներին։ Ադրբեջանի արտաքին գործերի փոխնախարար Խալաֆ Խալաֆովը հայտարարեց, որ 7 գյուղեր, ինչպես նաև Տիգրանաշեն գյուղը, Ադրբեջանին վերադարձնելու հարցը պետք է դրվի սահմանազատման համատեքստում։ Այդ հողերը Ադրբեջանի տարածք են, այդ հարցերը կքննարկվեն և կլուծվեն։ Ձեր մեկնաբանությունը։ Շնորհակալ եմ հրավերի համար, բարի երեկո։ Նախ պետք է ասեմ, որ հայկական կողմը ի սկզբանե հայտարարել է, որ մենք պատրաստ ենք դելիմիտացիա եւ դեմարկացիայի հանձնաժողովի շրջանակներում աշխատել, սակայն մի կարևոր հանգամանք կա, որ Ադրբեջանի արտաքին գործերի փոխնախարարի հայտարարությունը հենված չէ որևէ իրավական փաստաթղթի վրա։ Մինչ օրս ցեք տարատեսակ եղել են հայտարարություններ, բամբասանքներ, ներքաղաքական շարքումներ, անկլավների վերաբերյալ եմ ասում, տարբեր խոսակցություններ, բայց ես կարող եմ ձեզ հստակ ասել, որ մինչ օրս Հայաստանի Հանրապետությունը չի ներկայացվել Հայաստանի Հանրապետության տարածքում գտնվող որևէ անկլավի վերաբերյալ որևէ իրավական հիմնավորում, որևէ իրավական փաստաթուղթ։ Տեսեք, տարատեսակ քարտեզներ են հրապարակվել, որ այս քարտեզով սենց այն, մյուս քարտեզով այնպես է։ Մի շատ կարևոր հանգամանք կա, որևէ քարտեզ, որևէ քարտեզ, որևէ կոմի հրապարակած իրավական հիմնավորում չի համարվում, առայն թե ում տարածքում ինչն է գտնվում պատկանող մյուս կողմին, որովհետև ցանկացած քարտեզի հիմքում պետք է լինի իրավական փաստաթուղթ, ինչպես է այդ քարտեզը գծվել, թե չէ մենք էլ կարող ենք մի քարտեզ տպագրել, վրանգրել Հայաստանի Հանրապետություն, հա, ու ասել մեր ունեցած քարտեզով էլ էսպես է։ Այսինքն այս պրոցեսը, որ սկսվի, կողմերը իրար պետք է ներկայացնեն պահանջների իրավական հենքը, եթե իրավական հենք չկա, ուրեմն չկա պահանջ։ Հիմա այդ արտգործ փոխնախարին բնականաբար պատասխանվել է մեր կողմից, առայն որ Հայաստանի Հանրապետության ձեռքի տակ չկա որևէ փաստաթուղթ, որ մեր տարածքում կան անկլավներ։ Մինչդեռ Ադրբեջանի տարածքում եղած անկլավների վերաբերյալ կան իրավական հիմնավորումներ։ Կան։ Կան, բայց հիմա կսկսվի խոսակցությունը, կսկսվեն բանակցությունները, այդ բանակցությունների ժամանակ յուրաքանչյուր կողմ իր ձեռքի տակ եղածը կներկայացնի։ Մինչև այսօր որ չեն ներկայացրել, ես չեմ կարծում, թե որևէ ձևով իրավական հիմնավորում ունենալու են, որ ներկայացնեն։ Մենք կներկայացնենք, կքննարկենք։ Այսինքն այս պրոցեսը նրա համար է, որ հասկանա կողմերը իրար նկատմամբ նաև ինչ պահանջներ ունեն եւ ինչպես են մեր սահմանները ճշտվելու։ Մենք մի բան գիտենք, որ Սոտք Խոզնավար հատվածում, Տավուշի մարզի հատվածում, Սյունիքի մարզում, հա, Գեղարքունիքի մարզում հենց հիմա ադրբեջանական զորքերը գտնվում են Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում։ Եվ նրանք այդտեղից պետք է դուրս գան։ Սա եղել է Հայաստանի Հանրապետության միանշանակ պահանջը, եւ այդ պահանջը մնում է ուժի մեջ։ Հիմա բնականաբար պրոցեսի ընթացքում այս հանձնաժողովի գործնեության նաեւ այս հարցերը պետք է կարգավորվեն։ Պարոն Մարկյան, քանի որ այս պրոցեսը առարկայացավ նաեւ Եվրամիության, հա, այսպես ասած, քաղաքավարությամբ, այո, ճիշտ չի լինի, որպեսզի մենք Ադրբեջանի հետ նախքան պրոցեսը սկսել ճշտենք սկզբունքները։ Այո, իսկ այդ սկզբունքները ԵԱՀԿ կանոնադրության մեջ կան։ Նայեք, նախ սկզբունքները, որոնք որ հայտնի սկզբունքներ են, դրանք ՄԱԿ-ի կանոնադրության մեջ են արտացոլված, միջազգային այլ փաստաթղթերի մեջ են արտացոլված, Հելսինկիյան եզրափակիչ ակտում, քաղաքական եւ քաղաքացիական միջազգային դաշնագրում, եւ երբ որ Ադրբեջանը հայտարարում է, որ օրինակ մենք ներկայացել ենք 5 կետեր, խոսքը ոչ թե համաձայնագրի մասին է, այլ սահմանազատման հանձնաժողովի մասին։ Սահմանազատման հանձնաժողովի սկզբունքները։ Այո։ Գիտեք, դա բնականաբար, ես այդ հանձնաժողովի մաս չեմ կազմում, բնականաբար, երբ որ սկսվի գործել, առաջին հանդիպումը դեռ տեղի չի ունեցել։ Ես կարծում եմ այդ հարցը բնականաբար։ Բայց հայտարարել է, պետք է հանդիպեն։ Հա, այդ եմ ասում, դեռ տեղի չի ունեցել, կհանդիպեն։ Երբ որ հանդիպեն, եթե չեմ սխալվում, հրապարակված էր մայիսի 16, եթե չեմ սխալվում, այդ հանդիպման ժամանակ բնականաբար կողմերը գալու են, պայմանավորվելու են աշխատանքի ոճը,
ինչպես են աշխատելու եւ ինչ սկզբունքների հիման վրա, որոնք են համարվում աշխատանքային փաստաթղթեր, եւ այդ աշխատանքային փաստաթղթերը ինչ իրավական հիմքեր ունեն։ Քանի որ ես հանձնաժողովը չեմ ներկայացնում, չեմ կարող որևէ ձևով ասել, թե այլ ինչ հարցեր կան, բայց տրամաբանությունը հուշում է, որ բնականաբար դրանք որոշակի սկզբունքների հիման վրա են լինելու։ Ինչպես ես արդեն ասացի, չի կարող սահման ճշգրտվել, ուղղակի վերացական ինչ-որ մի կողմի բերած քարտեզի հիման վրա, եթե այդ քարտեզը չունի իրավական հիմնավորում։ Պետք է այդ քարտեզի տակ լինի իրավական փաստաթուղթ։ Եթե չկա, ուրեմն անցանք առաջ, անցանք այլ փաստաթղթերին։ Այսպես եմ ես պատկերացնում։ Ադրբեջանական կողմը նաև հայտարարեց, որ արդեն արտգործնախարարի մակարդակով, որ Հայաստանը ինչ-որ կետեր է բերել, բայց դրանք նույնիսկ կետեր համարել չի կարելի։ Եթե Հայաստանի Հանրապետությունը դիվանագիտական էթիկան պահպանել և շարունակում է պահպանել, և երբ որ Ադրբեջանը 5 կետերը, այսպես կոչված, հրապարակել էր, Հայաստանի Հանրապետությունը հայտարարեց, որ պատասխան Ադրբեջանի 5 կետերի մենք մեր արձագանքը ներկայացրել ենք։ Հետո նաև ասեց, որ դրանք 6 կետեր են։ Բայց փաստաթուղթ էական չի, հա, քանի կետի մեջ է դա դասավորվում, և դրա մասին արտաքին գործերի նախարարը ներկայացրեց ընդհանուր սկզբունքները, թե ինչի մասին է խոսքը գնում։ Բայց քանի որ աշխատանքային փաստաթուղթ է դա քննարկման ընթացքում, և կորեկտ չէ այդ փոխանցված փաստաթուղթը հրապարակել, հայկական կողմը միշտ դիվանագիտական էթիկան պահպանում է։ Բայց հիմա ես տեսնում եմ, որ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարը ինչ-որ ոչ դիվանագիտական լեքսիկոնին հարիր տեքստեր արտաբերել, առայն որ հա ինչ-որ փաստաթուղթերին ուղարկել, ինչ-որ դա 6 կետեր էլ, դա կետեր առաջարկել չի կարելի համարել դա բան, ուրեմն ես ուզում եմ վստահեցնել, ինչ մակարդակում, ինչ ձևով ներկայացվել են իրենց 5 կետերը, նույն համատեքստում ներկայացվել են մեր առաջարկները, որոնք այսպես կոչված 6 կետերն են, 6 կետերի մեջ են տեղավորված, պատասխանը, որպես պատասխան 6 կետից է բաղկացած։ Այսինքն դա ինչ ձև է, էլի ասել, որ գիտեք բան, ճիշտը դա ինչ առաջարկը բան, դա ընդհանրապես դիվանագիտական էթիկայի մեջ չտեղավորվող վարվելակերպ է։ Այն որում Ադրբեջանի արտգործնախարարը ըստ էության վերաբերմունք չի այդում, իրեն կողմ են, դեմ են այդ կետերին։ Չէ, ի սկզբանե փորձում է բան անել, նսեմացնել այդ պատասխանը, այսինքն իր վերաբերմունքով։ Մինչդեռ բնականաբար, երբ որ Բրյուսելում Հայաստանի Հանրապետության վարչապետը, Ադրբեջանի նախագահ Շարլ Միշելի միջնորդությամբ հանդիպել են, այնտեղ այդ խոսակցությունը շատ հանգիստ, շատ նորմալ պայմանավորվածությունա ձեռք բերվել, որ այս ձեր 5 կետերն են, այս այդ 6 կետերն էլ 5 կետերին ի պատասխան են ներկայացված, և ահա այս սրանց համատեքստում, այս ամեն ինչի հետ կարող ենք սկսել խաղաղության համաձայնագրի, կամ ինչպես արդեն արտգործնախարարը ձևակերպեց, հարաբերությունների կարգավորման համաձայնագրի շուրջ բանակցությունները, սա է եղել, բայց դրանից հետո գալ Ադրբեջանում ու ասել, բայց գիտեք այնտեղ իրանք բանել չեն առաջարկել, դա առաջարկել չի կարելի համարել բան, հիմա ես քանի որ եթե ից առաջ ասացի, լիազորված եմ հրապարակել այդ 6 կետերը, որ ըստ էության նաև շարակման առարկա չդառնա, արդեն որպես տեքստ բնականաբար պաշտոնական մեր 6 կետերն են։ Այո, պաշտոնական փաստաթուղթը ռուսերեն լեզվով է, սա ռուսերեն լեզվից ոչ պաշտոնական, ես թարգմանությունն եմ հիմա ձեր մոտ հրապարակելու, ուրեմն հայկական կողմի արձագանքն Ադրբեջանի կողմի փոխանցած, Ադրբեջանի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության միջև հարաբերությունների հաստատման հիմնական սկզբունքների վերաբերյալ մեր արձագանքը, ուրեմն այստեղ նշված առաջի կետում, որ դրա մասին լա Բայրամովը խոսել, բայց առաջի կետը նրա մասին է, որ թե երբ են փաստաթուղթը ստացել, պատկերացեք, որ նամակ եք ստանում, ոնց եք պատասխանում, ի պատասխան ձեր ես ինչ նամակի պատասխանում ենք, չէ, նա փորձել է այդ էլ բան անել, էլի, այսինքն եթե այդպես է կարող ասել, բայց ձեր ուղարկած թղթի լա ռեկվիզիտներ չկա, Ադրբեջանի կնիքը չեք դրել, դա հիտի չառաջարկեք ուղար, հիտի չինք կետերա, կնիքը չեք դրել, բան, ես ինչ ձևա, հասկանում եք հայկական կողմի լրջությունը, պրոցեսի նկատմամբ ու ադրբեջանական կողմի այդ այսպես բաները, էլի, այդ ձևերը։ Ուրեմն առաջին կետում գրված է, որ այս ինչ թվագրված, այսինքն փետրվարի 21-ին թվագրված նամակը, որը հայկական կողմին է փոխանցվել մարտի 11-ին, այսինքն 20 օր անց, պատասխանում ենք։ Ամենակարևոր երկրորդ կետը, Հայաստանի Հանրապետությունը երբեք չի ունեցել և չունի տարածքային պահանջներ Ադրբեջանի Հանրապետության նկատմամբ, ինչպես հիշում եք, Ադրբեջանը այնտեղ ասում է, որ դուք պետք է տարածքային պահանջներ չունենաք մեր նկատմամբ։ Մենք էլ ձեզանից։ Մենք էլ ասում ենք, եղբայր, մենք ձեզանից տարածքային պահանջ չենք էլ ունեցել, և ի սկզբանե միշտ Հայաստանի բոլոր իշխանությունները հայտարարել են, որ մենք տարածքային պահանջ չունենք։ Ավելին, այստեղ ասվում է, որ Ադրբեջանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը
Եվ սահմանները 91 թվականի դեկտեմբերի 8-ին Ադրբեջանի Հանրապետության հետ համատեղ ստորագրելով անկախ պետությունների համագործակցության ստեղծելու մասին համաձայնագիրը Հայաստանի Հանրապետությունը տվյալ համաձայնագիրը վավերացրել 91 թվականի փետրվարի 18-ին։ Այսինքն այդ ժամանակ, որ ստորագրել ենք, մենք փոխադարձաբար ճանաչել ենք իր նկատմամբ միանալով տվյալ կառույցին։ Երկրորդ կետը դրա մասին է։ Երրորդ կետը հայկական կողմի համար, որը կարևոր է, որ հայկական ներքահայական կյանքում հիմա շարքման առարկա է, որ հիմա նաև այս թեման բացվի էլի։ Հայկական կողմի համար հիմնարարեն Լեռնային Ղարաբաղի հայերի անվտանգության իրաշխավորման, նրանց իրավունքների եւ ազատությունների հարգման, ինչպես նաեւ Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի որոշման հարցերը։ Կարգավիճակի հարցը բարձրացրել է հայկական կողմը, թե չի բարձրացրել։ Նորոստատ կետը բարձրացրել է։ Գնացինք առաջ։ Չորրորդ կետը։ Հայկական կողմը կարևոր է համարում Ադրբեջանի Հանրապետության նախագահի, Հայաստանի Հանրապետության վարչապետ եւ Ռուսաստանի Հանրապետության նախագահի այստեղ թվարկվումը, նոյեմբերի 9-ի հայտարարությունը, հետո հունվարի 11-ի հայտարարությունը մյուս տարվա, հետո նոյեմբերի 26-ի հայտարարությունը ամրագրված պարտավորությունը, իսկ դա ո՞րն է։ Ռազմագերիների վերադարձը, որը մինչև այսօր չի արվել։ Կոմունիկացիաների բացումը, որի հետ կապված էլի Ադրբեջանն է ձգձգում։ Այսինքն այս մասով, որ մենք շարունակում ենք լինել մեր ստանձնած պարտավորությունների նվիրված, իսկ դուք ոչ, շարունակում ենք։ Հինգերորդ կետը։ Հայկական կողմը պատրաստ է սկսել բանակցություններ խաղաղության հարաբերությունների կարգավորման պայմանագիր կնքելու Ադրբեջանի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության միջև միջպետական հարաբերությունների հաստատման համար, միավորված ազգերի կազմակերպության կանոնադրության, քաղաքացիական եւ քաղաքական իրավունքների միջազգային դաշնագրի եւ Հելսինկիան եզրափակիչ ակտի հիման վրա։ Սրանք են հիմնարար սկզբունքներն են։ Մադրիդյան, որոնք որ ի սկզբանե եղել են Մադրիդյան սկզբունքներին, դեռ եթե ուզում եք կանդրադառնանք, որոնք դեռ ի սկզբանե եղել են, այսինքն այստեղ է որ ամրագրված է ազգերի ինքնորոշման իրավունքը եւ այլ կարեւոր իրավունքներ եւ ազատություններ։ Եվ 6-րդ կետը, համապատասխան բանակցությունների կազմակերպման համար հայկական կողմը դիմել է ԵԱԿ Միսկի խմբի համանախագահներին։ Այսինքն սա այնա, ինչ որ Հայաստանը ներկայացրել է Ադրբեջանին ի պատասխան, ի արձագանք իրենց ներկայացրած 5 կետերի եւ ինչ մակարդակում, ինչ ձևով իրենց ներկայացրած 5 կետերն են, այդ նույն մակարդակում էլ մեր պատասխաններն են։ Այսինքն, եթե մեր առաջարկներ չեն, ուրեմն իրենցներ չեն առաջարկներ։ Եթե իրենցը սկզբունքներ են, մերն էլ է սկզբունքներ։ Իրականում իրենցը բխեցված են միջազգային իրավունքից այդ սկզբունքները, որոնք հանրահայտ են, այսինքն փոխադարձ տարածքի ճանաչում, փոխադարձ պարտավորվել իրար նկատմամբ, ճնամական ապրել, ճնամական այսին բան չանել, չարցակվել իրար վրա, չգիտեմ, ինքնիշխանությունը ճանաչել, պարզ բաներ է, ՄԱԿ-ի ցանկացած անդամ երկիր պարտավորումը ՄԱԿ-ի մյուս ցանկացած անդամ երկրի նկատմամբ չանել այդ բաները, ինչ որ այդտեղ գրված է։ Եվ մեր սկզբունքներն էլ բնականաբար բխեցված է մեր պրոբլեմների մենյուից, մեր ցանկից։ Այսինքն մեր պրոբլեմները չեն համանափակում այդ ներկայացված ցանկի մեջ, որը իրենք են ներկայացրել, այլ մենք գիտենք մեր պրոբլեմները որտեղ է։ Մեր պրոբլեմը, որ հիմա դեռևս այդպես էլ լուծում չի գտնվել, հա, Արցախի խաղաղ կարգավորումն է, Արցախի ժողովրդի իրավունքների երաշխավորումն է, Արցախի ժողովրդի կարգավիճակի հարցն է, Արցախի կարգավիճակի հարցն է, անվտանգության ապահովման հարցն է, Հայաստանի շրջափակումը վերացնելու հարցն է։ Այս է մեր պրոբլեմների մյուս հատվածը, որը իրենց ներկայացրած 5 կետերում չկային եւ հայկական կողմը դրել է սեղանին, եւ Բրյուսելում իրենք համաձայնել են այդ փաստաթղթերով սկսել բանակցությունները, եւ 3 տեղի ունեցավ առաջին հանդիպումը։ Այսքան բան։ Ես շնորհակալ եմ, որ այս հնարավորությունը եղավ, որ մենք վերջապես հրապարակեցինք այս շատ քննարկված Հայաստանի Հանրապետության ներկայացրած 6 կետերը։ Եթե կարելի, եթե 6 կետեր։ Այսինքն քննարկումները, որ եղան Դուշանբեում, դրանք այս 11 կետերի շուրջ էին։ Քննարկումները դրա սկիզբն է։ Ես հիմա չգիտեմ, արդեն սկսել են 11 կետերը քննարկել թե ոչ, արգոսնախարը դեռ ընտեղ է, բայց թեման, ինչի շուրջ պետքա ծավալվեն այդ քննարկումները, սա է։ 5 կետերը մեր ներկայացրած հայտարարության մեջ կա հստակել, որ կողմերի բոլոր այո, նկատառումները հաշվի առնելու։ Դա մեր պահանջն է, որ անպայման ամրագրվի, որովհետև եթե չեմ սխալվում, Բրյուսելից հետո նաև եղավ հայտարարություն ինչ որ պաշտոնյայի կողմից, որ բանակցությունները մենք վարելու ենք միայն մեր 5 կետերի վերաբերյալ։ Այսինքն էլ այդ ոնց կարող է լինի, որ բանակցությունները միայն վարեն իրենք իրենց վերած օրակարգով։ Ոնց կարող է նման բան լինի։ Տեսեք, բաներ կան, հայտարարություններ կան, որ իրենք անում են իրենց ներքահայական կյանքի համար։ Եվ հետո չեն կարող անում դանից ցածր նշաձողի չեսնել եւ խոսալ։ Բաներ կա, որ միջազգային հանրության առաջ չեն կարող հայտարարել։ Օրինակ ժամանակի ինչ-մի կա, ասում են, խնդիրը ուժով լուծել ենք։ Էլ չեն ասում այդ հայտարարությունը, որովհետեւ այդ հայտարարության համար խնդիրներ էին ունենում միջազգային ակցիաներում։
Mi te gonem că ies neca ai megel. Viena am hait nimic în arma jamana. Că e fără să zic, vom ujov când ei luțele. Evromiuțean despandere, mijazgain hanuțean tabe institutul ne gasnă, spune, vom zic, ce a fost, sunt ce casum. Ba, contextul este că trăvața, nu e na hagai, hait tabe, sunt nici de mici. Ai simt că enici vor vor, ente gas fuma naiv, ne ca ca în chian chihamar, vor zud menchen parta drumului la carke, vele nevele, și pe ca aia asta nu, dar na nerchin. Nerca ca în ora carke să nu țoh, misu ari un tăboh, în șor tema, e, vor te vira ca nu de peșci, ira ca nu meng bats mejorortin ներկայացնում ենք թե ինչա քննարկվում այսինքն մեր ժողովրդը հիմա գիտի ադրբեջանն ինչ առաջարկել մենք ինչ ենք առաջարկել հայաստանի պատմության մեջ այս բանակցությունների ժամանակ երբ են տես բաց իմացել որ ինչա խոսացվում ավելին ձեզ ասեմ արցախի հանրապետության իշխանությունները իշխանությունների միջոցով ընդդիմությունը բոլորը տեղակացված են իրազեկված են ամեն ինչ այո ամբողջությամբ ամեն ինչ իրազեկված են ընդդիմությունը De իշխանությունն ասում են այն ընդդիմությանն եմ իրազեկում։ Այսինքն Արցախի իշխանության մասն է խոսքը գնում։ Արցախի իշխանությունն ասում է այս ընդդիմությանն եմ տեղեկացնում։ Պարլամենտում վարչապետը հայտարարեց, որ ցանկանում է գաղտնիք բացել ընդդիմության համար։ Բայց ընդդիմադիրները հեռացան։ Այո։ Դու գիտեք ինչի մասին է խոսքը։ Իրականում վարչապետը սկսեց խոսել դրա մասին, գրեթե ասեց, բայց ես տեսա, որ ման մուլում դամ քննարկումա որ ասեց գախնիկ պապաստորեն այդ գախնիկը միայն իրենց համար էր, ես ինչի՞ չի մեզ ասում եւ այլն, ըստ էության նա խոսեց դրա մասին, խոսքը գնում էր մադրիդյան հայտնի սկզբունքների մասին, որը հայկական դիվանագիտության մեջ միշտ ներկայացվել է որպես մի աշխարհացունց ձեռքբերում, մի շատ հզոր բան։ Եվ վարչապետ Արմեն Ռուստամյանին ի պատասխան ասաց, որ մադրիդյան սկզբունքներով ես հիմա բառացիորեն չեմ կարող բացել, այդ դուք եք իջեցրել նշաձողը, այդ դուք եք հրաժարվել, բայց գիտեք, մադրիդյան սկզբունքների մեջ խոսում է ազգերի ինքնորոշման մասին, հնարավոր հետո մենք դնում էինք հանրաքվեի հարցը, որ հանրաքվեի անցկացնենք եւ ճանաչվի դա, ինչու՞ է դա նշաձողի հարց։ Շատ լավ, ես հիմա ասեմ, նշած ես վստահ եմ վարչապետ առիթ կունենա մարամասն խոսելու, բայց ես գոնե ձերտված հարցի համատեքստում ներկայացնեմ, թե խոսքը ինչի մասին է գնում, նայեք։ Եկեք նայենք Արցախի process-ը, հա? 1989 թվականի դեկտեմբերի 1-ին Արցախը Հայաստանի Հանրապետությանը տպել եմ Հայկական ԽՍՀ Գերագույն Խորհրդի եւ Լեռնային Ղարաբաղի Ազգային Խորհրդը որոշում են Հայկական ԽՍՀ-ի եւ Լեռնային Ղարաբաղի վերամիավորման մասին։ 89 թվականին վերամիավորվել ենք, ճիշտ է, դրեցինք ստեղ։ Հետո 91 թվականի Արցախում տեղի ունենում դեկտեմբերի 10-ին հանրաքվե, որով Արցախը անկախանում է։ Դառնում է անկախ հանրապետություն։ Որից հետո 91 թվականից մինչև 2007 թվականը պետք է որ ենթադրվում էր, որ Հայաստանի դիվանագիտությունը պետք է լծված լիներ, ինչու՞ին։ Արցախի անկախության ճանաչման process-ին, ճիշտ է։ Այդ բանակցությունների ընթացքում 16 տարի անց մենք ընդունում ենք եւ նաեւ ասում ենք, որ մենք ենք առաջարկել մադրիդյան սկզբունքները, որով ըստ էության անվավեր է արվում, առոչինչ է ճանաչվում Արցախում իրականացված հանրաքվե։ Ինչու՞։ Որովհետև նոր հանրաքվեի մասին պայմանավորություն է ձեռք բերվում, Playbest-ի մասին պայմանավորություն է ձեռք բերվում, որին համաձայնվում են, որ պետք է մասնակցեն նաև ադրբեջանցիները, այնույն համամասնությամբ, որ եղել է ԽՍՀՄ այդ ժամանակաշրջանում, մինչդեռ 91 թվականի հանրաքվեի ժամանակ նաև կազմակերպված իրավական հենք է ստեղծվել, կազմակերպված ոն այդպես է եղել, որ ադրբեջանցիները չեն ցանկացել մասնակցել այդ հանրաքվեին։ Ոչ թե մենք չենք իրենց թույլ տվել, այլ չեն ցանկացել եւ նաեւ դրա արդյունքում նաեւ հարձակումներ են գործել։ Այսինքն 16 տարվա աշխատանքը ջուրն է լցվել այդ ժամանակ։ Ոչ թե նշաձողն են նվազեցրել, այլ ծառի ճյուղը կտրել են։ Եվ հետո հիմա նայեք, ուրիշ հանգամանք կա։ Եւ այդ ժամանակ կոալիցիոն կառավարության մեջ եղել են ԴՀԴ-ն, Քոչարյանը նախագահն է եղել, Սերսաքսյաններ իշխանության մեջ է եղել, առանցքային դերակատար։ Այսինքն այսօրվա բոլոր ցույցարարների, այս բմբոստության բոլոր սուբյեկտները եղել են այս համաձայնության մեջ եւ օքեյ են եղել, կոպիտ ասած։ Այսինքն դաշնակցությունը, որ միշտ եղել է այդ ոչ մի թիս հող չհանձնելու բանի գծի մեջ, չէ՞, օքեյ է եղել, որ պետաշրջանները հանձնվեն նույն մադրիդյան սկզբունքների համատեքստում։ Հետագայում անորոշ Playbest-ի պայմանով, բայց վերջում ի՞նչ է եղել, վերջում էլ մեկա Մադրիդյան սկզբունքներն էլ չի առաջ գնացել, որտեղ չի ստացվել, Ադրբեջանը դրան էլ վերջում չի համաձայնվել։ Բայց մենք մեր կողմից, մեր առած հանրաքվեն համարել ենք առ ոչինչ։
մենք մեր կողմից Արցախի ժողովրդի հանրակրթվեով հրճակված անկախությունը դրել ենք քննարկման առարկա դարձրել։ Սրա մասին էր խոսքը, գնում որ չթողեցին վարչապետը ասի, ես վստահ եմ վարչապետը ավելի լավ կձևակերպի այս ամեն ինչը կներկայացնի, որովհետև հիմա այսքան տարի ներգրաված աբանակցությունների ամեն դետալի ստեղ կա, բայց միտքը սա էր, եւ չթողեցին ասի, որովհետև ինձ ձեռնտու չէր։ Երբ որ ասեց, այ դուք մադրիդյան սկզբունքներով բան ժամանակ, արդեն գնացին։ Եվ մյուս կարևոր հանգամանքն էլ որն է, որ տեսեք այն ժամանակ, օրինակ Արցախում, ինչ որ մարդիկ, Արցախի պարլամենտը, ինչ որ հայտարություն ընդունելա, որ իրանք դեմ են էս մադրիդյան սկզբունքներին։ Չեն ասի, ասենք, մի հատ պարլամենտը ինչի՞ մի հատ հայտարություն չի ընդունել, հիմա ընդունես, չէ՞ հայտարություն։ Ի պատասխան վարչապետի ելույթի, որտեղ ասվում է, որ միջազգային հանրությունը մեզ ասում է, նշաձողը, եթե իջեցնեք, կոնսոլիդացիա կստանա, մեր աջակցությունը կունենանք։ Արցախի Հանրապետության ազգային ժողովի հայտարարության մեջ գրած վարչապետի ելույթը աղետալի է, թե աղետաբեր ելույթը։ Վարչապետը աղետալի, աղետաբեր է, դեռ ի՞նչ էր ասել։ Ասում է միջազգային հանրությունը սա է ասում։ Գոնե միջազգային հանրությանը չեն է պատասխանում, վարչապետին են պատասխանում, որը հղումը արե միջազգային հանրությանը։ Հիմա այդ ժամանակ, օրինակ 2007 թվականին, երբ որ մադրիդյան սկզբունքները հերճակվում էին, Արցախի պարլամենտը ինչի՞ չի մի հատ նիստարել հայտարարի, որ մենք հանրակրթվեով անկախությունը հրճակել ենք, ես ինչ եք գնում պայմանավորում, մենք համաձայն չենք։ Չի եղել, չէ՞, ոչ մի քննարկում։ Բա ո՞նց։ Դրա մասին էր խոսքը գնում, ուղղակի չմնացին, որ լսեն, դեմի չմնացին, չմնացին, վաղ թե ուշ կգնան պարլամենտ, կլսեն։ Այդ հարցը ոչ չի մնա այդպես։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Սիրելի ուսադիտողներ, մեր հյուրը հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մարուկյանն էր, որը ներկայացրեց 6 կետերը, որոնք Հայաստանը ներկայացրել է բանակցությունների սեղանին որպես հիմք հայկական կողմից։ Դուք գիտեք արդեն այն պայմանները, որոնք մենք նշել ենք, Արցախի կարգավիճակ, արցախցիների իրավունքներ։ Այո։ Մենք կհանդիպենք, տեսություն։